Ես երևի կրկնեմ այն ինչ որ ասել եմ այսօր առավոտյան, մեր տուն եկել են առավոտյան շատ շուտ, բոլորս քնած էինք, ժամը 7:30 մի քիչ, եկել են շատ մեծ քանակով մարդիկ, եկել են ներկայացրել էին փաստաթղթերը, որ պետք է խուզարկեն, ամբողջ տունը խուզարկելուց հետո ասացին, որ ոչինչ չեն գտել, ավելի հեռախոսը առգրավեցին, հետո հանեցին։ Ինձ համար շատ տարօրինակ է այս մեր այսօրվա դարում ինչ կարելի է տան մեջ փնտրել ընդհանրապես, բայց հիմնականում թղթեր էին հանում, փաստաթղթեր էին երևի ինչ-որ փնտրում, հետո երբ որ վերջում արձանագրեցին, որ ոչինչ չեն գտել, հանեցին ձերբակալության թուղթը, ասեցին մենք էլ նաև եկել ենք ձեզ ձերբակալել։ Փաստացի այդ ամեն ինչը տևել է երևի մի կես ժամ, ոչ շատ դրանց ավել, ավետիքին դրանց հետո արդեն տալ։ Ի վերջո, ինչ նպատակ են հետապնդում նման գործողություններով ձեր կարծիքով։ Ես կարծում եմ հիմա, քանի որ ընտրության արդյունքները եւ հարցականի տակ են դրվում եւ ընտրության մասնակիցների կողմից ընդդիմության բոլոր թևերի եւ մեծ կասկածներ կան նաեւ դիտորդների կողմից, իրենք փորձում են բոլոր ակտիվ մասնակիցներին այդ process-ի հնարավորին չափ լրացնել, իզոլացնել, որպեսզի իրենց ուզած արդյունք հասնեն։ Դա իմ անձնական կարծիքն է, այսինքն կողքից այդպես եմ թվում։ Իսկ այսօրվա դատարանից ինչ ակնկալիքներ դուք ունեք։ Ես կուզեի լավատես լինել, այդքան էլ լավատես չեմ, բայց կուզեմ սխալվել, այսպես ասած, հուսում եմ, որ կալանք չլինելու որոշումը։ Նաև Էոնիսյանն էր գրառում կատարել իր Facebook-յան էջում, նշելով, որ ըստ էության իրենց ներկայացրած հաղորդման հիման վրա են ձերբակալել Ավետիք Չալաբյանից, սրա հետ կապված դուք ինչ կարող եք ասել, եւ ինչպես է ստացվում, որ օրինակ բոլոր այսպես ձերբակալությունները տեղի են ունենում հենց նրա ներկայացրած հաղորդման հիման վրա։ Այդ անձնավորության մասին ճիշտ ասած չի ուզի հիմա խոսել, ինքը ներկայանում է որպես անկախ դիտորդ, ինձ թվում է ինքը ԿՊԻ-ի վստահված անձն է եւ գործում է ոնց որ իրենց հետ համենայն դեպս համակարգվեց։ Այլ բան դժվար է ասել։ Քննչական կոմիտեն ըստ էության հաստատեց, որ ձայնագրության մեջ լսվող ձայնը ենթադրաբար Ավետիք Չալաբյանին է, դուք ինչ կասեք։ Այդ առումով ճիշտ ասած չեմ կարող որևէ բան ասել, ես չեմ կարծում դա ճշմարտություն է կամ ճիշտ իրողություն է, կթողնեմ, որպեսզի իրավական արդեն մեջ մասնագետները դրանով զբաղվեն։ Վաղ առավոտից անցկացված քննչական գործողությունները երեխաների վրա ինչ ազդեցություն են ունեցել։ Երեխաներին արթնացրել էին, ես չեմ ուզում որևէ, այսպես ասած, սուտ պնդում անել, իրենք հարգալից էին, երեխաներին արթնացրեցին, իրենց սենյակները փնտրեցին, բայց այնպես չէ, որ իրենց վրա ինչ-որ այլ տիպի ճնշում կար, ուղղակի տանը օտար մարդիկ էին ու երեխաների մի սենյակից մյուսն էին տանում, որպեսզի իրենք կարողանան տունը զարգել։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։